պահին շարունակվում է պայքարը, պայքարը շարունակվում է նաև Հանրապետությունում, մայրաքաղաքում, բոլորը գիտակցում են խնդրի լրջությունը, որ սա Հայաստանի ինքնիշխանության հարցն է, բայց իշխանական շրջանակները համոզում են, որ սա արվում է խաղաղության համար, սա արվում է դրա համար, որ այլևս պատերազմ չլինի, սա արվում է թեև ինչ-ինչ զիջումներով, բայց պատերազմից խուսափելու համար։ Մի քիչ մեզ համար հասկանալի չէ, ինչ որ հիմա իրենք ասում են։ Խաղության մասին կարող խոսել նա, ով որ ցույց է տվել արդեն, որ կարող է պայքարել ու կարող է հաղթել։ Հիմա եթե խոսում են խաղության մասին, այսինքն մենք պետք է վստահենք, որ նրանք այդքան պատրաստ են պատերազմի, կարող են պատրաստ վարել, կարող են պաշտպանել, հիմա էլ ընտրում են իրենք խաղությունը։ Չէ, ուղղակի այլ ընտրանք չունեն իրենք, այլ ընտրանք չունեն։ Այո, պայքարենք, մեր իրավունքները պաշտպանենք, նոր պարտադրենք խաղաղություն, նոր այդպես, այլ ոչ թե անդա զիջելով։ Հիմա սահմանից այն կողմ ամբողջ այդ Տելեգրամյան ալիքներով հետ էին հեռարձակում, ադրբեջանցիները ուրախանում են, երկում պարում են, հիմա նայեք է ժողովրդի վիճակը։ Այդ ո՞նց եղավ, որ միայն իրանց եթերներում ավորմենք, այսպես հաջող գործարք են կարողացել իրականացնել, եթե այստեղ ողբերգություն է, ադրբեջանցի մոտ ուրախություն, այդ ո՞նց այդպես լինում։ Ուրեմն, որպեսզի խաղություն լինի, հակառակորդը, որ թշնամի է մեզ համար, պետք է վստահ լինի, որ միջև վերջ մենք վճռական ենք մեր հայրենիքը պաշտպանելու, միջև վերջ։ Իսկ քանի դեռ դու հանձնվողական, պարտվողական, երբեք նրանք կանգ չեն առնելու։ Տեսեք, հիմա ասում են, այս հատվածը մենք սահմանազատում ենք, մենք ելնում ենք նրանից, որ խորհրդային միության փլուզման ժամանակ, սա ինչ-որ այստեղ գիծ է գնացել, որ Google-ով է երևում, ինչ-որ գիծ է, ամեն դեպքում փլուզման ժամանակա գիծն է։ Ասում ես, այդ դեպքում խորհրդային միության փլուզման ժամանակ Արցախ ինքնավար մարզ էր, դեկեք էդ էլ հաշվի առնենք, ուրեմն ընդեղ չի ազդում այս դրույթը։ Ավելին, երբ որ գալիս է Երևանի մասին են նրան խոսում, ասում Իրիվանը բան և այլն, մեկ ասում են, պատմականորեն մեկն են, հիմա եկեք հասկանանք, ո՞ն ենք վերցնում, պատմականորեն, խորհրդամիության փլուզման ժամանակ, թե փաստացի, չի կարելի այսպես, այսքան խառը, այսքան փնթի, այսքան իրար գլխի տված, չի կարելի, հստակեցնելա պետք, բայց կրկնում եմ, ամեն դեպքում ճշնամին պետք է վստահ լինի, համոզված լինի, որ մենք պայքարելու ենք միջև վերջ, երբ որ ինքը սա հասկացավ, պատրաստ չի լինելու, բայց միջև այն պահ, քանի դեռ ինքը կարծում է, ինքը ուժեղ է, մենք թույլ ենք, մենք պարտվելու ենք, բնականաբար իրախորժակները մեծ է, այս օգուտը։ Հանուն Հայաստանի պայքարող հոգևորականի ուղերձը ո՞րն է այսօր հանրությանը։ Նայեք, նույնիսկ հիմա այսօր մի քանի անգամ հարց են տվել, դու իբրև եկեղեցական, իբրև հոգևորական և այլն, գիտեք, ամեն դեպքում այստեղ ճշնամու խնդիրը միայն հոգևորական լինելը չի, եկեղեցական լինելը չի, նա ընդհանրապես խնդրի ունի հայի հայկականության հետ։ Ես ասում, ես հայ մարդ եմ, ընտանիք ունեմ, երեխաներ ունեմ, ես չեմ ուզում, այդ թուրքը իմ տուրը կա, իմ տուն մտնի։ Հիմա եթե այդ ճշնամուն դու չես կարողանում քեզանից հեռու պահել, ուրեմն ինքը կմոտենա քո ընտանիքին։ Հիմա այսինքն ես ուղղակի չեմ ասում, լավ, այս պահին որտեղ լինեի, տանը, բազմոցին, որտեղ լինենք ուրիշ։